հատկություններ կան, թե պայթյունը ինչի արդյունքում է տեղի ունեցել։ Մաթեմատիկան գնում, շնչական վարժությունը զբաղվում։ Մեր հետաքննիչների հետ միասին վերջնական պարզվել դեպքի դիմանա։ Բնակիչներից քանիցն են վիրավորում ստացել եւ առհասարակ հիմա ինչ իրավիճակում են։ Հիմա մեր նախնական տվյալներով, որը բնակիչների հետ խոսում ենք, հաշվառում ենք անում, համատիրության հետ ենք խոսում, հաշվառման արդյունքում վիրավոր երկուսը, երկուսին տեղափոխեցին, մեկի պլակատներից, երկուսին պլակատներից անեցին, մեկի մասին տեղափոխություն չունենք։ Հիմա շարունակում են կոնտրոլական աշխատանքները, որոնավորական աշխատանքները այդ մեկի հետ կապված։ Անուններով, բաներով գիտենք ովքեր են, բայց դա նախնական ամեն դեպքում, որտեղ չեն կարող ասել, մեկը հյուր է ունեցել, չի ունեցել, այլն։ Իսկ վնասվածքներն ինչ աստիճանի են։ Չեմ կարող ասել, դա վերջնային արդյունք։ Երևի ամեն դեպքում մեկը շուտ հարուր, շատ արագ հանվեց, երկրորդին նույնպես տեսակ հանեցին, լավագույն պատճառով։ Երբ արդեն վարկածներ կլինեն, թե պայթյունը ինչի արդյունքում է գրանցվել։ Քնջական կասեմ։